Քորումի արշեդգը դավիտ կաճածիս կանդիդատուրաս կենչի վերց դղեսուղ արես աճարսում աղլես սապճոշի ուսկոս համջդոմարիս ասարջևատ գես չանիշուլ ռիգարիշը սասիազեր հեգիստրացիամ խոլդ ծխրադեպուտատ մակայերը, իսից մարդոլի գունդիս Հոգործ մոսողոդնելի գոսղ դոմաս արդայեցր է նացիոնալ ուրի մոզրովիս է տավիսուպալի դեմոկրատեմիս ձավրաբի։ Տարբաշի իմ խոպեպոտը թումցա ռեգիստրացի արգայիարը դամողուկի դեպելմա դեպուտատմա մեդիավ ասածեմ։ Ապոզիցիոնարի Սամի կանդատիտան սականում դեպլ որգանոշից արսատգենատ էրդերդ շերջևս։ Իկնեմա թուարը կոլ թավում ջդոմարիսր չէ ուլի դավիտ կաճածը, ոտ դասամ թեբերլաս կաղտեպած նոպիրը։ Դրես արիս մետոտ խմետ է դղե Թավրովիս Թավջդոմարիս մեր կանդատուրիս ծարմոտգենիտան շեսաբամիսատ ամ թեմամ դասրուլեբա վերպովա իմի զգամորում առագվոգ սկվորում։ Եմ ժելեպտի իմ կանդիդատուրազեր ու մեսը ծարմոգույթկենց աճարիս Թավրովիս Թավջդոմար։ Մաշին ռոցը արիքնեմա զեծոլա ումաղլեի սապճոս ծալկողուլ ծեղրեպզ Սորետ համի շեմդեք, ոբիեկտ ուրադա սամարդկանատ ու իմջջելատ դա ուջերտ խարս, իմ կանդիտաց ռոմելից իկրեմա միսաղեպի իրոլիկշի ռեգիոնիս մոսախլովիստույս դա արջևնեպիստույստույստույստույստույստույստույստույ Մոյսխի դա ումաղլի սապջոդանանուկ իդև էրթի ադամիանի գայերխոնա, իմ տորով ես արեք խմնիս պրոցեսի է, սխո առապերի արկոյի ամաս, ռոմից վեր մոխերխես, ամդրոյիստույս վեր մոխերխես, ես եկ ու մեր պիկրով ասի ուրի պրոտեստիս պորմա, ռոմ ումաղլի սապջոց է արգամոցխատնեն, չես ապամիսատ քորումի արշետ գատ